Եթե մենք չենք կարողանում անենք, ուրեմն մենք իրավունք չունենք նրանց հետ լռել։ Իսկ լռությունը համաձայնության նշան է։ Այսօրվա մեր բոլոր հայերը, որ չեն եկել, ինձ թվում է իրանք լռությամբ ասում են, որ մեր հետ, այստեղի ժողովրդի հետ համաձայն են։ Նրանք, ես խնդրում եմ այն երիտասարդներին, որ մեծացել են այստեղ, մենք Հայաստանը մեզանից շատերս չենք եղել երկար տարիներ ու շատ չենք հիշում։ Ամեն օր, բայց մեր հոգով մենք Հայաստանի մեջ ենք։ Ինչքան էլ Ամերիկայում սովորենք, ավարտենք, մեր մարդիկ դառնանք, մենք հայ ենք։ Եվ պիտի պատասխանատվություն ունենանք մեր երկրի առաջ։ Պետք է կարողանանք ինչ-որ բան անել, պետք է սիրենք և դուրս գանք։ Եթե միակ բանը, որ կարող ենք անենք այսօր գանք և ներկա գտնվենք, դա մենք պարտավոր ենք անելու։ Եվ կներեք ավել խոսելու համար, բայց խնդրում եմ հայ ժողովուրդ, մի քիչ արթուն եղեք։ Պետք չի քնած մնանք, քնած կգա, ամեն ինչ կգնա, եւ ինչպես ասաց Տիկինթ համար, դա 100 տարի հետո մեր երեխաները դուրս կգան, ու այսօրվա համար մեր համար ներողություն կխնդրեն, կասեն, ինչի մեր ծնողները բան չարեցին, մենք պիտի անենք, մենք հայ ենք, մենք ուժեղ ենք, բայց եթե մենք քնած մնանք, էս էլ կգա կանցնի, Սերժիկը, չեմ, Սերժա, Սերժիկա, ինչպես ասում են, չգիտեմ, ինքը պիտի պատասխան տա մեր բոլորի համար, մեր բոլոր երիտասարդների համար, եւ երկիրը պիտի ուժեղ լինի։ Եվ ես խոնարհվում եմ այն բոլոր տղաների առաջ, որոնք ջելում են այսօր եւ բանտում են, եւ շնորհակալ եմ ես ձեզ, ձեր ընտանիքներին, բոլոր ձեր հարազատներին, եւ միայնակ գայլի մայրը, ես միշտ հետևում եմ այդ կնոջը, եւ ուզում եմ ասեմ, ձեր նման հայ մայր, երևի դուք եք հայ կնոջ տիպարը, եւ հայ մոր աչքերը եւ ամեն ինչը, ես խոնարհվում եմ ձեր առաջ, ձեր տղաների առաջ, եւ եթե դուք չլինեք, ես չեմ կարծում, որ նման տղաներ կլինեին։ Thank you, thank you, Roxana.